Երեկո բոլորին ավանգարդ ֆոլկ ակումբից եւ Շանթի եթերով մենք ձեզ ասում ենք բարի գալուստ վիտամին ակումբ։ Շատ շնորհակալ ենք բոլորդ, որ այսօր այստեղ եք մեզ հետ։ Բացի ձեզից մենք ունենք նաև շատ ճանաչված եւ սիրելի հյուրեր, եւ այսպես ներկայացնեմ Գեղեցկուհի Լուսինե Թովմասյան։ Դու առաջ անգամ չի որ մեզ մոտ հյուր ես։ Ի դեպ ուզում եմ նշեմ, որ շատ ուրախ եմ, որ վերադարձել եք հին տաղավար այստեղ, բոլորս ինձ թվում է ավելի լավ ենք մեզ զգում, այո։ Այո, մենք էլ ունենք նույն զգացողությունը, ճիշտ ասած, մենք էլ ենք կարոտել ասվարին։ Լուսինե, մեզ մոտ հիմնականում երբ որ լինում են, ասենք, երկիչներ, երկչույներ, ես միշտ հարցում եմ, ասենք, ի՞նչ նոր երկեր ունեք, ի՞նչ նոր տեսալով ա, քո դեպքում մի քիչ դժվար ա, չգիտեմ, ասենք, կասեմ, ի՞նչ նոր շոր ունես, ասենք, ի՞նչ նոր մանիկյուր, ռումյանա, բան։ Փոխնենք, ինձ թվում է, անիմաստ խոսակցությունները, բայց պրոյեկտներ կան, նաև կապված ֆիլմերի, հաղորդումների։ Այ, արի խոսանք դրանից, ֆիլմում ես նկարահանվում, թե առաջարկում ես մերժելը չորելես։ Ֆիլմը եղավ արդեն արտիստը, բայց նորից կան առաջարկներ, ինչ-որ ֆիլմերի հետ կապված, չեմ ուզում փակագծերը բացել։ Հայաստանում նկարահանվել եք։ Այո, դեռ, այո։ Դեռ, իսկ այտենց ոնց որ հնարավորություն պոկվել ես երկից։ Սպասենք տեսնենք։ Սպասենք տեսնենք, չենք բացում փակագծերը։ Այո։ Ամեն դեպքում շատ ուրախ ենք, որ մեզ հետ ես, դու մեր մոտ ընկերն ես, և քեզ ծափարում ենք։ Լուսինե Թովմասյան, ծափարեք։ Մեզ մոտ այսօր հյուրը Դորյանց խումբը, ծափարությունները։ Ինձ թվում է բոլորը գիտեք, բայց ես ևս մեկ անգամ ուզում հիշեցնեմ, որ Դորյանց խումբը հայտարարվեց տարվա լավագույն ռոք խումբ, Գորը համարվեց տարվա լավագույն երգիչ, և Ես կուլամ երգը ունեցավ տարվա լավագույն տեսարանակ նոմինացիան, ճիշտ է։ Երեք անգամ ավելի բարձր ծափարում ենք ձեզ, որովհետև մեծ հաջողություն եք ունեցել։ Արժանի եք, տղաներ, իրոք արժանի եք, ես շատ զարմացած էի, ոչ թե նրա համար, որ կասկածում էի, որ դուք եք լավագույնը, այլ կասկածում էի, որ դուք կստանաք լինելով լավագույնը։ Լավ, խնդրում մի քիչ պատմեք, ինչ եղավ դրանից հետո, որովհետև դուք երկրում չէիք, մեկնել էիք ալբոմի ձայնագրություններով, մաստերինգով եւ այլն, խնդրում մի քիչ պատմեք դրա մասին։ Հոպես էլի զարմացանք։ Ինչ, էլի զարմացող կար ինպես։ Խմբի պրոդյուսեր Վահակ, մեկնել էինք Բրյուսել, այնուհետև Փարիզ, CD-ի աշխատանքները ավարտելու, շնորհիվ մեր գործընկերոջ և հովանավոր Երևան ամսագրի, ստացանք շատ բարձրորակ ալբոմ, որը հույսով եմ, որ շատ շուտով արդեն կունենանք հնարավորություն տեսելու բոլորս։ Ունենալու ենք պրեզենտացիա ալբոմի։ Անպայման։ Հայաստանում։ Ունենանք Հայաստանում անպայման, և դա կլինի անպայման բացօթյա և անվճար։ Երբ կլինի։ Բացօթյա և անվճար։ Բացօթյա, այսինքն շոկ ժամանակ կլինելու ամառայիկով։ Տակ, հա։ Լավ, տղաներ, դեպս մեկ անգամ ծափարում ենք ձեզ, ապրեք, շնորհավորում ենք, և շնորհակալություն, որ դուք եք և ստեղծագործում եք, շատ շնորհակալություն։ Մեզ մոտ այսօր հյուր է ռեժիսոր Գոր Կիրակոսյանը, ծափարում ենք Գորին։ Գոր Կիրակոսյանը եկել է Ամերիկայից, որպեսզի նկարահանի ֆիլմ Հայաստանում։ Այո։ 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 Բայց ոնց ա որ գալիս ես Ամերիկայից Հայաստանում ֆիլմ նկարանելու։ Նույնա ոնց որ ես դից գնամ Ամերիկա զակատ փագելու։ Դե այս նոր ֆիլմի սցենարը նենց ա սարկած, որ կեսը կատարվում ա Հայաստանում։ Հա, ստիպած ես եկել։ Ստիպած եմ։ Լուսինեին տարեք հետները, գնալու եք մի անգամ։ Նկարանել եք Ամերիկայի մասերը արդեն, եկել եք։ Այո, նկարել ենք Ամերիկայի մասերը, հիմա գտնվենք այստեղ, աշխատանքները սկսվել են։ Պատրաստում ենք ստեղի տեսարաններին մեր գլխավոր հերոսները, որը Ջեյմի Քենեդին է խաղում և Անջելա Սարաֆյանը, շուտով կգան և կշարունակեն ֆիլմը։ Ո՞վ է խաղում։ Ջեյմի Քենեդին։ Հայտնի դերասան, հա։ Եթե հարցնում ես, քո համար ուրեմն հայտնի չի։ Կինոյից հետո հայտնի կլինի հասա։ Երբ դուս կգա ֆիլմը, երբ կարողանանք տեսնել։ Հույսեր ունենք, որ տարվա վերջ կվերջացնենք ֆիլմը, ֆիլմը ուզում ենք սկզբում գնա փառատոնների մի քանի հատ և դուրս կգա արդեն, որ դուք ասում եք պրակատի, հա, տենց, պրակատի։ Ես տենց բան չեմ ասում։ Իմիջառոց Գոր Կիրակոսյանը Միրան Կիրակոսյանի հարազատ եղբայրն է, ծափարում ենք Միրանին էլ ողջունում ենք։ Շնորհակալություն։
Հպարտանում ենք, որ այդպիսի մարդիկ ունենք մեր հայրենակից, իշտ Միրանի ինչպես է։ Միրանը շատ լավ է, բարևում է։ Լավ, բարևում է, թե էտ որ ասեցի դրամար ասեցիր։ Չէ, Skype-ով բարևել է։ Հաստատ, դեկը բարև ես մեր կողմից, սենց մի բան հարցնեմ քեզ, օրինակ եղել է, ասենք, երբ որ Միրանը Մադոննայի հետ էր պարում, ասենք, այդ ժամանակ Միրանը ասենք հիվանդանա չգինա պարի, Մադոննան ծնող կանչի, դու ասես ես կգինամ բան ասենք։ Հալա ախպերն եմ, ինչ են իմանալու, որ բան ասենք։ Չէ, չի պատահել։ Իսկ անձամբ Մադոննայի հետ հանդիպած ես։ Այո։ Ինձ լավ ասեցիր, ոնց որ մենակ չեք հանդիպել։ Այո։ Միրանը տեղ էր։ Միրանը տեղ էր։ Միրանը դրանից առաջ էր, այո։ Ծափարում են Գորին, շնորհակալություն, որ այստեղ ես, Գոր։